Հանրությանը նա առաջարկել է երկհամփույրի մասին, անգամ չլինելով համփուրված։ Որոշ տվյալների համաձայն, հեղինակը 24 տարեկան էր, մեկ ուրիշ 19-ը։ Որ երկի մասին է խոսքը, կիմանանք հենց հիմա, մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան իմ ալիքին և բոլորից շուտ դիտեք հաղորդումները։ թվականի հունվար ամիսներ, Մեխիկոյում 80 տարեկանում կյանքից հեռանում է մեքսիկացի դաշնակահար Կոնսուելո Վելասկեսը։ Նա, ով աշխարհին նվիրել է հանրահայտ Բեսամե Մուչոն, երգ, որին անդրադարձել են աշխարհի ամենատարբեր երաժիշտները։ Դե իսկ հանրությունն այդ երգի ներքո սիրահարվել, ամուսնացել կամ պարզապես հաճելի ժամանակ անցկացրել։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին կանայք իրենց ամուսիններին Բեսամե Մուչոյի հնչյունների ներքո ռազմաճակատ էին ճանապարհում։
դեռևս պատանի տարիքում կոնսոլն ավելի շատ պարտի տուրներից էր գլուխանում, քան համբույրներից։ Ինչպես հետագայում խոստովանել է դաշնակահարուհին, Մեղեդին ծնվել է սրտի խորքում, քանի որ այն տարիներին կաթոլիկ դպրոցի շրջանավարտուհին չգիտեր անգամ թե ինչ է համբույրը։ Վելասկեսի հիթն առաջինը լսել է տեղական ռադիոկայանի ծրագրերի տնօրեն Մարիանո Ռիվերան։ Սկզբից զբաղվել է երգի տարածմամբ, իսկ ավելի ուշ նաև զբաղվել է կոնսուելոյով անձամբ, նրան ամուսնության առաջարկանելով։ Առաջին անգամ Բեսամեմուչոն էկրաններից ցուցադրվել է 1941 թվականին, իսկ 3 տարի անց գլխավորել ամերիկյան հիթշքերտներից մեկը։ Երգն այնքան տպավորիչ և ազդեցիկ է, որ տարիների ընթացքում այն կատարել է Beatles խումբը, Պլասիդո Դոմինգոն, Խոսե Կարերասը, Լուի Արմստրոնգը, Էլլա Ֆիջերալդը, Ֆրենկ Սինատրան, Լուիս Միգելը և այլք։ Բեսամեմուչոն իր շուրջը հյուսել է տարբեր լեգենդներ։ Ասում են, ստեղծագործությունը գրելիս դաշնակահարուհին տղամարդու մի կերպար էր հորինել, որը շատ նման էր հանրահայտ դերասան Գրեգորի Պեկին, որին նա հանդիպում է տարիներ անց։ Զարմանալին այն է, որ ըստ շրջանառվող լուրերի նա մերժում է դերասանի ամուսնության առաջարկը, ով որ նույնիսկ պատրաստ էր ամուսնալուծվել իր կնոջից Հանոն Վելասկեսի։ Սա բազմաթիվ լեգենդներից մեկն է։ Մեկ այլ լեգենդի համաձայն Վելասկեսին սիրահարվում է անգամ հանրահայտ Walt Disney-ը, որի հետ դաշնակահարուհուն ծանոթացնում է Պեկը, ով Վելասկեսին առաջարկում է նկարահանվել ինո ռեժիսորի Բեսամեմուչո ֆիլմում։ Ասում են, Դիզնեյը սիրահարվում է դաշնակահարուհուն և այնքան է տարվում ստեղծագործությամբ, որ ցանկանում է երիտասարդ կոմպոզիտորի երգն օգտագործել իր ֆիլմերից մեկում։ Վելասկեսին հրավիրում է Հոլիվուդ, որտեղ Մեքսիկուհին ապրում է առաջին շոկը, լսելով, որ ամեն քայլափոխի ռադիոեթերներից և հեռուստատեսությամբ հնչում է իր իսկ գրած երգը։ Walt Disney-ի հետ համագործակցությունը չի ստացվում։ Դաշնակահարուհու մայրը դեմ էր դստեր Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելու գաղափարին, չնայած որ Վելասկեսն անցել էր դերասանական կաստինգը։ Ինչ վերաբերում է ֆիլմերին, պետք է ասեմ, որ Բեսամեմուչոն տեղ է գտել համաշխարհային կինեմատոգրաֆում, ընդգրկվել բազմաթիվ ֆիլմերում և հաղորդումներում, էլ չասեմ բազմաթիվ կատարողների մասին, Շարլ Ազնավուրից մինչև Սոֆիա Ռոտարո։ Դե իսկ Փոլ Մակարտնին, ով Լիվերպուլյան քարյակի հետ բազմիցս ներկայացրել է երգի սեփական տարբերակը, այնքան է ոգեշնչված եղել Բեսամեմուչո երգով, որ հորինել է ոչ պակաս հանրահայտ եսթր։ Բեսամեմուչոն գրելիս երիտասարդ երգահանը պատկերացնել անգամ չէր կարող, որ ընդամենը մեկ երգով կստանա մեծ ճանաչում և կապահովի իրեն մինչև կյանքի վերջը։ Երգը գրելիս ոգեշնչված է եղել Գրանադոսի գոյեսկ արիայով։ Զարմանալի չէ, որ Կոնսուելո Վելասկեսը հորինելով առաջին սիրո օրհներգը, այդպես էլ չի դարձել միլիոնատեր։ Նա պարզապես տեղ է գտել մեքսիկացի կոմպոզիտորների ապահովված տասնյակում։ Նրան չեն հետաքրքրել ոչ փառքը, ոչ ճանաչումը։ Դարձնելով Վելասկեսին Մեքսիկայի արժեք, նրա տունը հաճախ հյուրընկալում էր տարբեր զբոսաշրջիկների, որոնց ճանապարհելուն պես դաշնակահարուհին ընկղմվում էր առօրյա տնային հոգսերի մեջ։ Բեսամեմուչոն գրվել է 1940 թվականին և վերածնունդ ապրել 1999-ին, երբ 12 շաբաթ շարունակ չի իջել Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային երաժշտական հիթշքերթի առաջին հորիզոնականից։ Estar junto a ti, pensa que tal vez mañana yo estaremos lejos de ti. Երգը ճանաչվել է ամենահայտնի մեքսիկական, դե իսկ Մայամիում կայացած երաժշտական փառատոնից հետո նաև դարի երգ։ Այն մինչև օրս հնչում է ամենատարբեր միջոցառումների շրջանակում, հարսանյաց հանդեսներից մինչև երաժշտական մրցույթներ։ On the next piece, I have many memories. 30 years ago, I played in the piano bar.
I was much younger than now. And among the songs that I did, I sang always this beautiful song. Bésame, bésame mucho, como si fuera esta noche la última vez. Bésame, bésame mucho, que tengo miedo a perderte, perderte después. Bésame, bésame mucho, como si fuera esta noche la última vez. Tengo miedo a perderte, perderte después. Quiero tenerte muy cerca, mirarme en tus ojos, verte junto a mí. Pienso que tal vez mañana yo ya estaré lejos, muy lejos de ti. Bésame, bésame mucho, como si fuera esta noche la última vez. Bésame, bésame mucho, que tengo miedo a perderte, perderte después. Bésame, bésame mucho, que tengo miedo a perderte, perderte después. Que tengo miedo a perderte, perderte después. Thank you, Consuelo Velázquez. Great author.